Նախորդ դարի 70-ական թվականների էներգետիկական ճգնաժամերը շատ լուրջ ազդեցություն ունեցան տարբեր երկրների էներգետիկական քաղաքականության վրա։ Ցավոք սրտի նույնը չի կարելի ասել Հայաստանի մասին, որը 90-ականներին բախվեց նմանատիպ խնդրին, բայց չդրեց իր առջև նման հեռահար նպատակներ։ Ինչևէ, եղան տարբեր երկրներ, որտեղ պետական հովանավորության պայմաններում տարածում ստացան ոչ ավանդական ռեսուրսների վրա հիմնված տեխնոլոգիաները։ Արևի էներգիան, այլընտրանքային էլեկտրաէներգիայի աղբյուր էր, եւ այդ մեծ էներգառեսուրսը այսօր ամբողջ աշխարհում մեծ ծավալով աջ է գրանցում։ Արևային էլեկտրակայաններն առաջին անգամ ստեղծվեցին 1980-ական թվականներին։ Առաջինը եղել է ցավոք սրտի ոչ Հայաստանում, Կալիֆոռնիայում։ Հենց այնտեղ, Կալիֆոռնիայի Իրվայնում գտնվող համալսարանում հայազգի գիտնականների շնորհիվ նաև ստեղծվեց կիսահաղորդիչ էլեկտրոլիտ սահմանում առաջացած էլեկտրոնային եւ էքսիտոնային վիճակների ֆիզիկայի տեսությունը։ Մեր հայազգի պոտենցիալը, գիտական ուղեղը եղել է եւ կմնա միշտ թելադրող։ Բարի գալուստ գիտության ուժի աշխարհ, մենք շարունակում ենք համընթաց եւ յուրօրինակ կերպով ձեզ ներկայացնել այն գիտության ասպարեզի հերոսներին, որոնք կարողացել են ժամանակին աշխարհում ներկայացնել Հայաստանը եւ այսօր Հայաստանը առաջ մղել դեպի նոր իրականություն։ Գիտության ուժը զորեղ ուժ է եւ մենք շարունակում ենք բացահայտել։ Ինչ մեր հյուրին ներկայացնելը, նշենք, որ դեռևս 60-ական թվականներից վերականգնվող էներգիայի մշակույթը զարգանում է մեր երկրում։ Եվ այն ժամանակ հատկապես Պոլիտեխնիկում մեր գիտնականների առաջարկները այս ոլորտում ունեին եւ ունեն մեծ պոտենցիալ։ Ինչպես արեգակնային ջերմությունն է օգտագործվում այսօր ամբողջ աշխարհում որպես այլընտրանքային էներգիայի աղբյուր, այնպես էլ մեր գիտնականների ուղեղի զորությունը այսօր իսկապես ամենակարևոր ու զորեղ ուժն է։ Թույլ տվեք ներկայացնել այսօրվա հյուրին։ Պոլիտեխնիկական համալսարանի հելիոտեխնիկա բազային գիտահետազոտական լաբորատորիայի ղեկավար պարոն Ժոզեֆ Փանոսյան։ Ժոզեֆ Փանոսյան ծնվել է 1940 թվականի հուլիսի 31-ին Երևանում։ Սովորել է Երևանի Պետական Համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում։ Գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, գիտության վաստակավոր գործիչ։ Մանեբի ակադեմիկոս, նույն ակադեմիայի կողմից ստացել է ոսկե մեդալ եւ գիտնականի աստղ։ Պոլիտեխնիկական համալսարանի հելիոտեխնիկա բազային գիտահետազոտական լաբորատորիայի ղեկավար եւ ֆիզիկայի ամբիոնի պրոֆեսոր։ Նա ավելի քան 350 գիտական աշխատանքների եւ 24 պատենտների հեղինակ է։ Պարոն Փանոսյան, մեր հաղորդման ստեղծման բուն եւ հիմնական նպատակն էր լինել կամուրջ գիտական ուժի, գիտական հետազոտությունների, հայտնագործությունների եւ մեր գիտնականների ու հասարակ սովորական մարդկանց միջև, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչ են օգտագործում, ինչպես են օգտվում գիտության առաջխաղացումներից եւ ինչպեսի մեծ ներուժ ունենք մենք Հայաստանում։ Դուք բազմիցս եղել եք ժամանակին հարցազրույցների եւ տարբեր ձևերով պատմել եք արեգակնային էներգիայի օգտագործման անհրաժեշտության ու պրակտիկայի մասին։ Այո։ Եվ հետո անցել եք դրա գործնական մասին, որպեսզի ապացուցեք դա։ Գործնական մասը սկսվեց նրանից, որ մենք պատրաստեցինք լամինատոր, որը արտադրական եղանակով այդ պանելները կամ մոդուլները պատրաստում էին։ Եվ դա արեցի ես Ամերիկայի ներկայանող էներգետիկայի ազգային լաբորատորիայում, ստեղծեցինք այդ սարքը եւ վերցի մեր լաբորատորիան, հելիոտեխնիկայի լաբորատորիա, եւ այդ սարքի օգնությամբ ես կարողացա պատրաստել նոր մոդուլներ, ավելի արդյունավետ եւ ավելի լավ, եւ դրանք տեղադրվեցին, առաջինը ես տեղադրեցի դրանք Սուրբ Սարգիս եկեղեցու տանիքի վրա, որ մինչև հիմա մնացել է, ուղղակի չեն օգտագործում, բայց այդ մեր տեղադրածները դեռ մնացել են, որովհետև 1992-3 թվականներին, երբ որ չկար հոսանք, իսկ արարածյան թեմը, որի առաջնորդը ժամանակ մեր հիմիկվա հայրապետը, ամենայն հայոց կաթողիկոսը, ինքը խնդրեց, որ տվեք ինձ հնարավորություն, որ ես օրգտեխնիկան օգտագործեմ, որովհետև բավական օրգտեխնիկա էր հավաքել եւ չէին կարողանում աշխատացնել։ Դրա համար մենք այդ ժամանակ դա ստեղծեցինք եւ իրանք շատ գոհ էին, բայց քանի որ
դա ունի նաև այսպեսի թերություն, որ ասենք թե եթե մենք ուզում ենք լրիվ անկախ էներգիայի աղբյուր ունենալ, ուրեմն պարզապես պետք է ակումուլյացիա ունենալ։ Դե մենք այդ ակումուլյատորները, բանը, հնդկական ակումուլյատորները ինք առել բերել, և դրանք 5 տարի հետո սարքից դուրս եկան, դրանից հետո չուզեցին ոչ նոր ծախսեր անել, ոչ վանանել և այդպես էլ մնման։ Բայց մենք դրեցինք դրանից հետո ավելի հզոր ամերիկյան համասանի տանիքին։ Եվ ամերիկյան համասանի տանիքի կայանը մինչև հիմա աշխատում է և մինչև հիմա տալիս է անդրաժեշտ էներգիայի աղբյուր։ Այսինքն մենք հիմա այնտեղ ունեինք մեծ լսարան, որտեղ ուսանողները լեկցիաներ էին լսում, այդ լսարանի օդափոխման սարքերը բոլորը պահանջում էին էլեկտրական էներգիա, և դրանց այդ բոլորի էլեկտրական էներգիան ապահովում ենք մեր կայանի բանով։ Եվ այդ կայանը լավ էր նաև նրանով, որ ուսանողներին բոլորին բերում ենք արդեն աշխատող և իրան ձեռքով և ամենիչով աշխատում են, շապում են, հա, և այդ բոլոր պանելների վրա գրված է, որ պատրաստված է հելիոտեխնիկա լաբորատորիայում։ Դա ամենաշոյող բանը կլիներ մեր հայացքի համար, եթե կարողանայինք տեսնել։ Պարոն Փանոսյան, ինչպես մեր հաղորդման հարգարժան հիանալի հյուրերը, այդպես էլ դուք ձեր գործունեությունը սկսել եք դեռևս խորհրդային միության ժամանակ։ Եվ այն ժամանակ գաղտնիք չէ, որ մեծ ներդրումներ էին արվում գիտական ասպարեզում, և մանավանդ Հայաստանը կարողացավ ճեղքել շատ բարդություններ ու կարողացավ իսկապես իր ուրույն դիրքը և տեղը գրավել գիտական աշխարում։ Լրիվ ձեզ է համաձայն։ Բայց դուք հետագայում շարունակեցիք ձեր գործունեությունը փլուզումից հետո, բայց կարճաժամկետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իհարկե հիմնականում ես արել եմ իմ մեծ աշխատանքները Մոսկվայում, որովհետև ես Մոսկվայի Լեբեդևի անվան ֆիզիկայի ինստիտուտի ասպիրանտ ընդունվեցի, իսկ այդ ինստիտուտը նախկին Սովետական Միության և ընդհանրապես սոցիալիստական երկրների առաջավոր հիմնարկն էր։ Եվ այդտեղ, երբ որ ես ընդունվեցի, ինձ առաջարկվեց զբաղվել կադմի տելուրի օպտիկական հատկությունների ուսումնասիրմամբ։ Ուրեմն բանրանում էր, որ Սովետական Միությունը այդ ժամանակ մտադրություն ուներ Վեներա ուղարկել ավտոմատ կայան, իսկ ավտոմատ կայանի համար անպայման պետք էր էլեկտրասնություն։ Շիլիցիումային էլեմենտները չունեին բարձր ջերմաշան, նրանք երբ որ արդեն ջերմաշանը բարձանում էր, նրանց էֆեկտիվությունը խիստ ընկնում էր, դրա համար պետք էր բարձր ջերմաշանային նոր էլեմենտներ սարքել, և դրա համար ՖԻԱՆ-ում որոշեցին, ՖԻԱՆ-ն այդ ֆիզիկայի ինստիտուտն է, ավելի կարճ հապաղումն է, այո, որոշեցին, որ պետք է կադմի տելուրի հիման վրա դա ստեղծվի ու մեծ խումբ ստեղծվեց կադմի տելուրը ուսումնասիրելու բոլոր ուղություններով, ինձ էլ բաժին ներհասել, որ ես էլ օպտիկական հատկությունները պետք է ուսումնասիրի։ Ինչ էր դա, ինչ նյութ էր։ Կադմիումը բավականին ծանր մետաղ է, և տելուրը երկուսի միացություն է, քիմիական միացություն էր, բայց կարևորն էր, որ նրա արգելված գոտին էր մեծ, և ջերմաշանային ազդեցությունները այդքան մեծ չէին աղմուկներ առաջացնում։ Եվ դրա համար, երբ որ ես ավարտեցի իմ դիսերտացիան, այդ ամբողջ դիսերտացիան տպագրվեց Մոսկվայում որպես իմ մոնոգրաֆ, և նույնը Նյու Յորքում։ Դրանից հետո նոր դա բավականին տարածվեց, և երբ որ ինձ հրավիրեցին Ամերիկա, իսկ ես Ամերիկա ոչ թե ինքս եմ գնացել, այլ ինձ հրավիրել են։ Շատ եմ սիրում խոսքի մեջ այս ճշգրտումը, որովհետև հրավիրել են որպես լավագույն մասնագետի այս ոլորտում։ Եվ ին ամբողջ բանը այդտեղ կայանում էր նրանում, որ մենք, որ ես ավարտեցի Մոսկվայի ասպիրանտուրան, եկա Երևան, և Երևանում, Պոլիտեխնիկ ինստիտուտում մենք առաջի անգամ 57 թվականին ստեղծեցինք նոր էլեմենտ, արդեն ծիտանի երկօքսիդի և էլեկտրոլիտի սահմանի վրա, այսինքն
տիտան O2-ը եւ էլեկտրոլիտը սահմանը նույնպես հանդիսացավ էներգիայի կուտակման նոր սարք։ Եվ դա այնքան արդյունավետ էր եւ այնքան բան էր, որ երբ որ ես ցույց տվեցի, այստեղ մենք Երևանում ունեինք Արևի ինստիտուտ։ Արևի ինստիտուտի մարդիկ եկան, ստուգեցին բանը եւ երբ որ որոշեցին, որ արդեն պետք է այդ բանով զբաղվել, իրանք, քանի որ մտնում էին Սովետական Միության էներգիայի աղբյուրների ինստիտուտի մեջ, նրանք նրանց իրենց հայտնեցին, եւ այդ ինստիտուտը մեզ Պոլիտեխնիկին տվեց մեծ պայմանագիր, որպեսզի մենք կարողանանք այդ բոլորը Պոլիտեխնիկում ստեղծել լաբորատորիաներ, եւ այդ լաբորատորիաներում դա աճեցնեն։ Բայց դժբախտաբար մեր ռեկտորատը այդ ժամանակ պատրաստ չէր այդպիսի մեծ աշխատանքների համար, ասացին, չէ, մենք չենք կարող դա Պոլիտեխնիկում այդպիսի բաներ սկսել, հա, բայց դիմեցին կրթության եւ գիտության նախարարություն, որտեղ հատուկ որոշումով ինձ թույլ տվեց եւ աշխատել միաժամանակ Պոլիտեխնիկ ինստիտուտում եւ համասարանում, այդ բոլորը դնել նաեւ համասարանում։ Մենք ունեցանք հաջողություններ, բայց միևնույն է, չկարողացանք ստեղծել այնպիսի բազա, որպեսզի այդ բոլորը մենք կյանքի կոչենք։ Այսինքն, այդ էլեմենտները ունեին կարճ կյանքի տևողություն։ Իհարկե լավ էֆեկտիվ էին, բայց կյանքի տևողությունը կարճ էր։ Այդ պետք էր կյանքի տևողությունը մեծացնել։ Մենք մեր հնարավորությունները թույլ չտվեցին դա անել, եւ դա արվեց Շվեյցարիայում, եւ 2 տարի առաջ իրանք ստացան Նոբելյան մրցանակ այդ աշխատանքների համար։ Գիտեք, սա թերևս մեր գիտական պատմության մեջ ամենացավալի պահն է ինձ համար, որ ես լսում եմ, թե ինչպես են այս կամ այն ուղղության մեջ զարգացրել, հետազոտել, հասցրել արդեն լիարժեք վերջնական արդյունքի մեր գիտնականները, Հայաստանում գործող գիտնականները, եւ ինչպես է այդ ուղղությունը զարգացած արդեն Նոբելյան մրցանակի արժանացնում մեկ այլ գիտնականի, որը Հայաստանում չէ։ Սա է ամենացավալի կետն է։ Ես հուսով եմ, որ մենք մի օր կկարողանանք շարժվել առաջ այս կետից եւ վերադառնանք ձեր Կալիֆոռնիայի Իրմայինի համալսարանում հետազոտություններին։ Դուք այնտեղ զարգացրել եք կիսաղորչի էլեկտրոլիտի սահմանի մակերևութային վիճակների տեսությունը։ Ինչպես հաջողվեց։ Հենց այդ պատճառով, որ մենք չկարողացանք այդ այստեղ իրագործել, սկսեցինք զբաղվել կիսաղորթիչ էլեկտրոլիտ սահմանի ֆիզիկայով, եւ ես սկսեցի զարգացնել այդ սահմանի ֆիզիկան։ Հետևաբար Կալիֆոռնիայի համալսարանում կար շատ հանճարեղ ֆիզիկոս, Մարադուցին Ալեքսեյանով, եւ ինքը ինձ հրավիրեց իրանց մոտ աշխատելու եւ դասախոսությունների։ Եվ ես այնտեղ հիմնականում պատմել եմ այդ կիսաղորթիչ էլեկտրոլիտ սահմանի իմ առած աշխատանքները, այսինքն ինչքանով էին դրանք հնարավորություն, որ կարող էին ներդրվել եւ մեծ էֆեկտիվություններ ստանալ եւ նոր սարքեր պատրաստել, այդ բոլորը ես ներկայացեցի։ Որն էր դրանց էֆեկտիվությունը, պարոն Փանոսյան։ Այնքան բարձր չէր, ինչքան մյուս կիսաղորթների հիման վրա ստացած էֆեկտիվությունը, բայց քանի որ շատ էժան էր, ընդհանրապես պատկերացրեք, կիսաղորթիչը դրվում էր էլեկտրոլիտի մեջ եւ նա արդեն որպես էլեմենտ աշխատում էր։ Բայց ամբողջ դժվարությունն այն էր, որ դա պետք է լիներ երկարատև եւ ժամանակի այդ դա չկարողացանք մենք վերել։ Մենք կարողացանք ստանալ բարձր էֆեկտիվություն, կարողացանք այդ ամբողջ ֆիզիկան ներկայացնել, բայց չկարողացանք այդ, բայց։ Դուք նաև այնտեղ աշխատել եք ԱՄՆ վերականգնվող էներգետիկայի ազգային լաբորատորիայում, որտեղ ստեղծել ու պատրաստել եք նոր սերնդի լամինատոր։ Ես կխնդրեմ, որպես 4-րդ դասարանցու, 5-րդ դասարանցու համար հասկանալի պատմություն ներկայացնեք, ինչ ասել է լամինատոր, նոր սերնդի լամինատոր։ Քանի որ ես գնացել եմ Միացյալ Նահանգներ Fulbright ծրագրով, այդ Fulbright-ը իրենց բաներից է, սենատորներից է, որը ստեղծել է այդպիսի ֆոնդ, որպեսզի հնարավիրել Սովետական Միությունից գիտնականներ, եւ այդ Fulbright ծրագրի սահմաններում ես բացի
Իրվայնի համալսարանից, Կալիֆորնիայի, նաև գնացի Դենվեր, Դենվերում կա վերականգնող էներգետիկայի ազգային լաբորատորիա։ Եվ այդ ազգային լաբորատորիան մոտ 1 ամիս աշխատեցի, եւ այդտեղ մեր հիմնական նպատակը իհարկե եւ էլեմենտները հետազոտելն էր, եւ բացի դրանից ստեղծեցինք լամինատոր։ Այս լամինատորը ես հետո տեղափոխեցի Երևան, Պոլիտեխնիկ ինստիտուտ, եւ Պոլիտեխնիկ ինստիտուտում մենք առաջին անգամ արտադրական եղանակով սկսեցինք արտադրել ֆոտոմոդուլներ 1992 թվականին, 3 թվականին արդեն մենք դրանք արտադրում էինք մեր լաբորատորիայում։ Ուրեմն էլեմենտները, որ հավաքվում են արևային տարերը, տարերը միացվում են հաջորդ հարպար կամ զուգահեռ, որտեղ ամեն մի տարը տալիս է ընդամենը 0.5 վոլտ կամ 0.6 վոլտ լարում։ Հետևաբար մենք պետք է դրանք հաջորդ հարպար միացնենք, որ ստանայինք ասենք 15-20 վոլտ, ասենք, իսկ դրա համար պետք է այդ էլեմենտները միացնել ու բացի դրանից էլ հերմետիկացնել, որպեսզի արտաքին ազդեցությունները, օդի եւ բանի ազդեցությունը բանի վճարում էին էլեմենտները։ Այդ դրա համար հիմա ուրեմն հավաքում էինք էլեմենտները, միացնում էինք իրար զուգահեռ կամ հաջորդաբար, հետո ծածկում էինք դրա մակերեսը մի հատ բանով, կպչուն EVA կոչվող նյութով, եւ դրա վրա դրվում էր ապակի, եւ ապակին ու բանը կպչելով իրար հերմետիկացնում էր, եւ 30 տարի կամ 40 տարի դա աշխատում էր ու ոչ բան չէր լինում դրա համար։ Հիմա ես, քանի որ այդ մեր բաները պատրաստել էինք եւ տեղադրել էին նաեւ մեր Պոլիտեխնիկի 17-րդ մասնաշենքի տանիքին, մինչև հիմա արդեն երևի մոտ 15 տարի անցել կամ 20 տարի անցել, եւ հիմա ես անդադ հետևում եմ, ոչինչ բան չի լինում։ Դեռ աշխատում են։ Դեռ աշխատում են, եւ այդ լամինացիան պահպանում է։ Բայց վատը ի՞նչն էր այդտեղ։ Վատը այն էր, որ այդ կպչուն պոլիմերը, որը դրվում էր ապակու եւ էլեմենտների տարերի միջև, դրանք ժամանակի ընթացքում կորցնում են իրենց թափանցելիությունը, եւ դրա հետեւանքով օգեգեն օգտակար գործողության գործակից իջնում է, ասենք, մոտ 15-20% ավելի փոքր է լինում։ Բայց քանի տարվա ընթացքում էր իջնում։ Մոտավորապես 20 տարվա, 20-25 տարվա ընթացքում, բայց դրանք պետք է աշխատեին 30 տարի։ Երբ ավելի։ Դրա համար մենք վերջում սկսեցինք նաև նոր մոդուլներ, որտեղից հանում էինք, եւ այդ EVA-ը, այսինքն այդ կպչուն շերտերն էինք անում, եւ ապակին էինք անում, եւ նոր տեխնոլոգիայով, մեր DLC տեխնոլոգիայով, նանո տեխնոլոգիաներով պատում էինք դրանց մակերեսը եւ դարձնում էինք դրանց կայուն ամեն ինչի նկատմամբ, որպեսզի փոփոխություն չկրեն։ Այո, եւ դրանք այդ սարքերը, այդ պատենտները ես ունեմ հիմա նաեւ, դա ոչ միայն Հայաստանի պատենտ է, այլ նաեւ Եվրազիայի պատենտ է։ Եվրազիայում ենք ներկայացրել, հիմա այդ պատենտն ենք ստացել։ Շշմելու հետաքրքիր երևույթներից ենք խոսում, պարոն Փանոսյան, դուք Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընտանիքով էիք, թե միայնակ։ Այո, ընտանիքով էի։ Հարցս կարող եք կանխել ասելով ինչպես եւ ինչու հետ եկաք, կամ ես աշխատել եմ Մոսկվայում 6 տարի եւ ներ լավագույն ինստիտուտում, եւ այդտեղ ունենալով բավականին մեծ համբավ եւ արդյունքներ, ինձ իհարկե հրավիրեցին, որ ես մնամ Մոսկվայում։ Ես ասի չէ, ես Ուշինտեղ չեմ կարող մնալ, ես գնամ Հայաստան։ Այդպես ես եկա Հայաստան, եւ այդ բոլորը սկսեցի Հայաստանում անել, երբ որ ես գնացի Ամերիկա ընտանիքով, եւ հետ եկա, մեր ամյունի աշխատողների աչքերը բոլորը ցնց կլորացին։ Ձին ֆորումի մեջ ժամանակ ամենածանր տարիներն էր Հայաստանի համար։ Ես լավ եմ հիշում, պատկերացրեք։ Կարևոր այն է, որ մարդ պիտի ներսից հոգում ունենա Հայաստանը, ոչ թե
արտաքին ինչ-որ բաներով։ Պարոն Փանոսյան, այնքան հուզիչ է ձեր ներկայությունը ընդհանրապես Հայաստանում եւ հենց հիմա այստեղ։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, նաեւ այս հուզմունքի համար եմ շնորհակալ, եւ ուզում եմ ասել, որ գիտական ուժի ամենամեծ զորությունը իրենց բացարձակ հայրենասիրությունն է, երբ մարդիկ կարողանում են ամեն օր ստեղծել կյանքի նորագույն որակներ առանց պետական աջակցության հաջող, առանց մեր շնորհակալության, առանց մեր իմացության անգամ։ Ես կարծում եմ, որ արժի մի քանի վայրկյան ընդհատել մեր զրույցը, գնալ ու շրջել այս պահին Պոլիտեխնիկական համալսարանով եւ վերադառնալ։ Արևային էներգիայի համար կարևորագույն նշանակություն ունեն ալմաստե թաղանթները, որոնցով ոչ միայն պաշտպանում, այլև ուժեղացնում ենք պանելները։ Մենք Պոլիտեխնիկական համալսարանի հելիոտեխնիկա բազային գիտահետազոտական լաբորատորիայում ենք։ Ծանոթանում ենք այն բոլոր սարքավորումներին ու կիրարկման մեխանիզմներին, որոնց օգնությամբ հնարավոր է ոչ միայն քայլել համաշխարհային գիտությանը համահունչ, այլև քայլ անել առաջ։ Հիմա վակուումային սարք է, այստեղ բարձր վակուումում ստեղծվում են պլազմա, պլազմայի հոսքը վերում են, նստեցնում են, ասենք այստեղ դրվում է այդ էլեմենտը, արևային էլեմենտը, եւ այդ էլեմենտի վրա նստեցնում են, բայց նա նաեւ պատտվելու հնարավորություն ունի, որ հավասարաչափ նստի։ Հենց այս սարքի ներսում առաջանում է մեծ հոսանք, որն էլ հարվածում է թիրախի մակերևույթին, ստեղծելով տարբեր արագություններով ու տարբեր զանգվածներով նյութեր։ Այնուհետև այս մագնիսական ֆիլտրի օգնությամբ ֆիլտրվում են իոններն ու արդեն այստեղ հայտնվում են մոնոխրոմատիկ էլեմենտները։ Սարքավորումը մենք մշակել ենք Խարկովում, ֆիզիկայի ինստիտուտում եւ միջուկային ֆիզիկայի ինստիտուտում։ Մեզ հետ միասին նրանք աշխատում էին, մենք համատեղ պրոյեկտ էինք անում, եւ այդ պրոյեկտի շրջանակները իրանք այդ սարքը բերին տեղադրին այստեղ մեր մոտ մեր սարքում։ Սա յուրահատուկ ֆիլտր է էլեկտրոմագնիսական դաշտով, որ հնարավորություն է տալիս պլազման համար 100% մաքրել տարբեր մասնիկներից։ Ամբողջ աշխարհում այսօր լայնորեն կիրառվում է արևային էներգիան որպես այլընտրանքային էներգիա։ Հայաստանում նույնպես ակտիվորեն աշխատում են այս ուղղությունը դարձնելու առաջնային։ Ին ամբողջ ուշումիտ կերել է այն, որ ստեղծել արևային կայաններ, աշխատացնել եւ ցույց տալ, թե ինչ բաներ նա կարող է անել, եւ համոզել բոլորին, որ Հայաստանի արևային էներգիան բավարար է մարդկանց էներգիայով ապահովելու համար։ Մենք հանել ենք այդ տեղից են կպչուն թաղանթը, կուլիներային, որը փչացնում է, գցում է, փոխանցում է օգեգը, հանել ենք ապակին և թողել ենք միայն մեր թաղանթով պատված էլեմենտների։ Դիելեկտրիկության հարցներ, որ գցում էր ՕԳԳ-ը։ Չէ, ուղղակի այդ թաղանթը, ԻՎԵԱ-ի թաղանթը, որը ստեղծվում է, որպեսի ապակին կպցվի, նա ժամանակի ընթացքում կորցնում է իր թափանցելությունը։ Հասկացա, վերջից։ Թափանցելությունը կորցնում է, և դրա համար էլ ՕԳԳ-ն փոխանում է։ Դե համար այսօր սրանց ուղեգները կարող են մի 50 տարի պաշտպանել նույնը, բայց մեծ մասամբ ուղեգեն փոխանում է ի հաշիվ այս թաղանթների ժամանակին թափանցելությունը կորցնել։ Այս տեխնոլոգիան նրանք պատենտավորել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ 2 պատենտ ունեն Ռուսաստանում, իսկ 3-ը Հայաստանում։ Այս աշխատանքային խումբը ՄԱԿ-ի տարբեր ֆորումներում ներկայացրել է մեկ այլ կարևորագույն մշակում ևս, սակայն այն դեռևս չի պատենտավորվել։ Մենք այդ տեխնոլոգիանը պարոն Փանոսյանի հետ միասին մշակել ենք, որ բնակելի շենքերի պատուհաններն են ցանենք, որ արևի էներգիան, եթե ամառնա պետք չի, չթափանցի սենյակ։ Եթե տոթա դրսում, այդ տոթը չգա ներս։ Գլոբալ տաքացման դեմ արդեն գտնում ենք հակառակը։ Ներային պայմաններով։ Եվ հակառակը, երբ որ տաքացնում ենք մենք, ջերմությունը չգնա։ Չգնամ դուրս։ 90% հետ է վերադառնում։ Երբ դա պատրաստ կլինի։ Դե մենք դա արդեն 3 տարի առաջ։ 3 տարի առաջ արել ենք, այս շապիկը արել ենք եւ դրել ենք։
Այդ թաղանթներն ունեն հակաանդրադարձնող հատկություն։ Կարող են կիրառվել ոչ միայն առօրյայում, այլև թե ռազմական ոլորտում և թե բժշկության մեջ։ Դրանք բիոհամատեղելի են։ Մեր գիտնականները ներկայացնում են տեխնոլոգիան, նշում են կիրառման ոլորտներն ու կարևորությունը։ Միայն թե անհրաժեշտ է ձևավորել արտադրությունը և իհարկե կիրառել։ Խոսում ենք ալմաստային թաղանթների մասին։ Այ հիմա թույլ տվեք հարցնել, ինչ ասել է ալմաստանման ածխածնային թաղանթ և ինչպես ենք մենք դրանով ավելի մեծացնում արևային պանելների արդյունավետությունը։ Ալմաստանմանը դա հենց ալմաստի նմանն է։ Այսինքն չմշակված ադամանդի, այո, որը շատ կարծր է, որը շատ կայուն է, և դրա համար էլ, քանի որ այն թաղանթները, որոնք ունեն ընդամենը նանոմետրերի հաստություն, նույնպես կայուն են և քիմիական, և ռադիացիոն, և մեխանիկական ազդեցությունների նկատմամբ, դրա համար նրանք անվանվել են ալմաստան նման, այսինքն թաղանթ են, բանը ընդվորում թաղանթ են և ամորֆ վիճակի թաղանթ են, բայց ունեն նույն հատկությունները, ինչ-որ մոտ են իրենց հատկություններով ալմաստին, և դրա համար կոչվում են ալմաստան նման։ Իսկ քանի որ միայն C ատոմից են բաղկացած, այսինքն դրանք իրենցից ներկայացնում միայն C ատոմ, C ատոմը կարող է ունենալ տարբեր մոդիֆիկացիաներ, մենք հիմա C ատոմների համար և նանոխողովակներ ունենք, և շատ, շատ նոր բաներ ունենք, շատ նոր կարուցվածներ են ստանում, և դա հիմնական պատճառն այն է, որ մեր այդ ատոմները, ածխածնի ատոմները ունեն հիբրիդիզացիայի տարբեր մակարդակներ, հիբրիդիզացիայի տարբեր մակարդակներով նրանք տարբեր քիմիական կապեր են կարողանում ստեղծել, և այդ ամրությունը քիմիական կապերի այնքան մեծ է, որ նրանք հիմա ասենք թե գրաֆեն է ստացվում, իսկ գրաֆենը դա նույն ածխածինն է, միայն մեկ ատոմական հարթության կամ երկու-երեք ատոմական հարթության, և նրա կարծրությունը, նրա ամրությունը մեխանիկական այնքան մեծ է, որ ասենք թե կարելի է մտածել, որտեղ կարելի է, այսինքն օգտագործել, ճիշտ կիրառել, դա անընդհատ նոր կիրառություններ է ստանում։ Նկատի ունեք, մենք կարողացել ենք երկու բացարձակ կարծր երևույթներով ստեղծել այն թաղանթը, որը որ ակտիվացնում է արևային պանելների աշխատանքը, որտեղ պաշտպանելով պաշտպանում է արևային, այո, և հիմա փոխանակ մենք նստեցնենք այդ բանը EVA կոչված պոլիմերային թաղանթը և ապակին դնենք, և մենք միայն մակերեսին, կիսավորչի մակերեսին, սիլիցիումային կիսավորչի, ֆոտոէլեմենտի մակերեսին նստեցնում ենք այդ բարակ թաղանթները, և ապահովում ենք այն բոլորը, ինչ որ ապահովում են հիմա հաստ ապակիներ, և դրանք կպցնելով այդ սիլիցիումների մակերեսին։ Բայց ծախսը մի քիչ շատ չի ալմաստային։ Ծախս ընդհանրապես չկա, որովհետև շատ քիչ քանակությամբ նյութատար է, այսինքն մենք ունենք գազի բալոններ, արգոն, ազոտ և ունենք նաև ածխածնային ինչ-որ մի հատ նյութ, օրինակ դա կլնի ցիկլոհեքսան կամ կլնի տոլուոլ կամ ինչ-որ մի բան, որի ծախսը շատ փոքր է, ընդամենը մի քանի միլիգրամ ծախսելով մենք կարողանում ենք մեզ մակերեսներ ստանալ։ Պարոն Փանոսյան, մենք այսօր արևային պանելները գնում ենք դրսից, թե կարողանում ենք ստեղծել այստեղ ներսում։ Պանելները կարողանում ենք ստեղծել ներսում, բայց էլեմենտները, տարերը, այն տարերը, որոնք ասեցի, որ միացնում են իրար հաջորդաբար կամ սուհեր, այդ տարերը չեն կարողանում այստեղ ստեղծել, այդ տարերը գնում են Չինաստանից կամ Եվրոպայից և բերում են այստեղ, միայն լամինացիան են անում, այսինքն այն ինչ որ մենք կարել էինք սարից 20 տարի առաջ հավաքում են, և ասենք թե ապակի են դնում, EVA են դնում, և բավականին ծաններ և հաստ ապակին է մոտապես 3-4 միլիմետր հաստության է։ Ամրություն ապահովելու համար էին, համ։ Այո, և բացի դրանից նրանք շատ ամուր են, որովհետև թրծվում են, թրծած ապակիներ են, և կոչում են երկաթ չպարունակող ապակիներ, որպեսի թափանցիկ լինեն։
բացարձակ թափանցիկ։ Ընդհանրապես ցանկացած գիտական առաջխաղացում, բացի անհրաժեշտությունից ու գիտնականի առջև դրված խնդրից, պետք է ունենա ֆինանսավորում, որպեսզի մարդ կարողանա ոչ միայն աշխատել, խոսքը աշխատավարձի մասին է, այլև կարողանա ձեռք բերել այն էլեմենտները եւ նյութերը, որոնք պետք են հետազոտությունների համար եւ հատկապես սարքավորումները։ Դե, դրանց մասին վախենում եմ նույնիսկ խոսել։ Եւ հատկապես սարքավորումները NLS արագության մեջ, երբ ամեն քայլափոխին փոխվում է տեխնիկա սարքում։ Շշմելու արագ կատարելագործվում է։ Եվ դուք ասեք կատարելագործվում է, ես ասեմ խնդիր է ստեղծում մեզպես երկրների համար, որոնք չեն հասցնում արագ փոխել այդ սարքերը։ Բայց մենք գիտենք, որ միջազգային գիտահետազոտական կենտրոնի հետ համատեղ իրականացրել եք մոտ 1.5 միլիոն դոլարի դրամաշնորային գիտական աշխատանքների մի մեծ փունջ։ Այ ընդհանրապես ես կխնդրեի խոսենք մեր Հայաստանում գիտնականների եւ նրանց գիտելիքների իմացության ներուժի ու փորձի փոխանակման ու միջազգային տարբեր նախագծերին մեր մասնակցության մասին։ Ինչպես է դա տեղի ունենում։ Դե ես կարծում եմ, որ ին պարագայում դա պատճառը հիմնական այն էր, որ ես Fulbright ծրագրով գնացի Միացյալ Նահանգներ, եւ Միացյալ Նահանգներում նույնպես աշխատելով ձեր աստղը որակի նշանի համազոր է։ Համբույա։ Գիտական աստղ։ Եւ դրանից հետո ես շատ հաճախ դիմում էի Միացյալ Նահանգների էներգետիկայի դեպարտամենտին, եւ դեպարտամենտը տարբեր բնագավառներով ինձ տալիս էր դրամաշնորհեր, եւ այդ դրամաշնորհերի մեծ մասը ես իհարկե ծախսում էի սարքավորումներ եւ նյութեր ձեռք բերելու համար, եւ իհարկե նաեւ աշխատողներին բավականին լավ էի վարձատրում։ Ձեր ղեկավարած խմբերից մեկը նաև գիտական խումբն է Հայաստանում, որը հենց առաջինը ստեղծել, կիրառել արևային էլեմենտների եւ մոդուլների լամինացվող սարքերը, ինչի մասին մենք արդեն ահագին խոսեցինք։ Այդ խմբերը մնում ու շարունակում են գործել Հայաստանում, թե ամեն դեպքում աշխարհը կարողանում է մեզնից կորզել մեր ուղեղը։ Չէ, բանը նրանում է, որ դրանք շատ արագ հնանում են։ Այսինքն, եթե մենք ամերիկյան համասարանի տանիքին տեղադրելու համար ընդամենը 1 մետր կամ 1.20 սանտիմետր եւ 0.5 մետր այդպիսի չափերի մոդուլներ ենք սարքում, դրանցով էլ մինչեւ հիմա աշխատում են այդ ամերիկյան համասարանի կայանը, եւ մինչեւ հիմա էլ շատ լավ է մնում, բայց անընդհատ լամինատորները կատալոգորսում են, օրինակ հիմա արտադրվում են լամինատորներ, որոնք միանգամից մեծ մակերեսներ են լամինացնում կամ մի քանի հատ են դնում միանգամից լամինացնում, իսկ մենք միայն այդ մեկը ենք կարողանում անել, այսինքն այն ժամանակ ես միայն այդ մեկը կարողացա սարքել։ Պարոն Փանոսյան, դուք գեղեցիկ խոսելով եկաք ու հանգեցիք մի կարևոր եզրահանգման, որ մենք հաճախ շեղվելով տարբեր առիթներով կորցնում ենք ամենապատեհ ու կարևոր պահը։ Երբեմն ներդրումներ ենք անում ոչ այնտեղ, որտեղ պետք է։ Եվ հա, մեր գիտության ուժը հաղորդումը ստեղծելուց հետո ամեն հյուրի հետ խոսելիս ես միշտ ասում եմ, մենք փորձում ենք բացահայտել ու առաջին պլան մղել այս նոր դարի կարևորագույն մարդուն, որը գիտնականն է։ Գիտնականը, ինժեները, նա, որը նախագծում է, արարում է, ստեղծում է կյանքի նոր որակի վերջո։ Այ հիմա եթե փորձենք ամփոփել ձեր ամբողջ արածը ԽՍՀՄ-ից մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մինչև արդեն նորագույն ժամանակներ, մենք այսօր վերականգնվող եւ այլընտրանքային էներգետիկայի ոլորտում ինչպիսի զարգացման պոտենցիալ ունենք, կամ կարող ենք արդյոք ասել մեր վերջնական խոսքը ու դրանով աշխարհին օգտակար լինելով նաեւ առաջխաղացում ունենալ։ Սովետականության ժամանակ գիտնականը ամենահարգվածն էր եւ ամենամեծ վճարվողն էր, եւ ես օրինակ ասենք Թեկուս Կարալյովը, նա հաշիվները բաց էին, ինչքան կարող էր, ինչքան ուզում էր կարող էր դուրս գրել եւ ստանալ, այսինքն նույնիսկ սովետի ժամանակ երբ որ լիմիտավորված էր ամեն ինչ, այո, սովետի ժամանակ, եւ Թեկուս այդ պերիոդում ավելի շատ ստանում էր գիտնականը, քան ստե ռայկոմի քարտուղարը։ Իսկ հետո լրիվ շուր եկավ եւ գիտնականի եւ աշխատավարձը եւ դիրքը կորցրեցին,
Հիմա էլ արդեն ուզում են վերականգնեն, բայց չնչին գումարներով դա վերականգնել չի կարելի։ Գիտությունը ծախս է պահանջում։ Եվ վերջին հարցը, պարոն Փանոսյան, դուք ափսոսում եք, որ վերադարձել եք Հայաստան։ Իհարկե ոչ։ Ես գիտեի, որ կլսեմ այս պատասխանը։ Եվ ուզում եմ ձեզ ասել մի բան. Պահեք, պահպանեք, մեծ արեք, ֆինանսավորեք և վերջապես նորից առաջին պլան ու կարևոր մի պատվանդանի վրա դրեք այն գիտնականներին, որոնք ոչ միայն մնացել են, այլ շարունակում են իրենց գործը և շարունակում են իրենց գործով առաջ տանել քարտեզի վրա երբեմն չերևացող փոքրիկ Հայաստանի Հանրապետությունը։ Ամփոփելով մեր այսօրվա թեման, այսօր արևային էներգիայի արտադրության ոլորտում աշխարհի առաջատար երկրներն են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Գերմանիան, Ճապոնիան, Չինաստանը, Իսպանիան, Իտալիան, որքան էլ զարմանալի չէ։ Մենք ունեցել ենք ծանր անլույս տարիներ, և մենք ըստ էության ունեցել ենք այնպիսի լուսավոր ուղեղներ, որոնք կարող էին առաջ մղել մեր երկիրը հենց այս ոլորտով ներկայացնելով աշխարհում, բայց միշտ եղել են խնդիրներ, ու միշտ եղել են այդ խնդիրները առաջնահերթ կապված ֆինանսավորումների կամ գերնպատակների հետ։ Այն պայծ, որ մենք կարողանանք դնել հստակ նպատակը նաև պետական մակարդակով, մենք ունենանք զարգացող հզոր գիտություն։ Իսկ այսօր մենք ներկայացնում ենք մեր օրյա հերոսներին՝ գիտական պայծառ մտքերին։ Գիտությունը հզոր ուժ է։ Մենք կհանդիպենք։